արիերեք օի եթերոմ ասպարազնն է եւ ես նանե ավակյանն եմ սկաուտական շարժման համաշխարհային կոմիտեի անդամ առաջին անգամ ëntervele հայ հաստանում եմ Սփյուռքում ճանաչված հասարակական քաղաքական գործիչ Բագրատ Եսայանը։ Եվ այսօր հորիզոնի տակ ավարով սիրով հերընկարել ենք Բարոն Եսայանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհավորում եմ ամձաս այս պաշտոնի շնորհակալություն եւ ցանկանում հաջողություններ։ Եվ ցանկանայի որ ավելի մանրամաս ներկայացնեիք թե ինչ է նշանակում այս նոր պաշտոնը եւ ընդհանրապես Հայաշխարհի սկαυտական նորընտիր կոմիտեի նիստներ, wrapperEl չես որին մասնակցում եք առաջին անգամ որպես նաեվանtham ինչ ինչ է նշանակում Շնորհակալներ կան ինչներ հնարավորություններ նաև Հայաստանի համար։ Ա շատ լավ։ Շնորհակալ եմ հราวերի համար։ Նախ ասեմ համաշխարհային սկաուտական շարժումը այսօր ամբողջ աշխարհում գործող ամենամեծ երիտասարդական պատանեկան Ա, ոչ ֆորմալ դաստիարակություն տվող հասարակական կազմակերպությունն է շարժումը գործում է 162 երկրներում, ճանաչված են այդ երկրների սկաուտությունը այդ թվում Հայաստանի Հանրապետությունում, հomenetmen հասկա ճանաչված անթամի համաշխարհային սկաուտական շարժման։ Անդհանրապես այս 162 երկրները բաժանված են 6 տարածաշրջանների, Հայաստանը ընդգրկված է Եվրասիական տարածաշրջանի մեջ եւ հիմնադիր անդամներից է վերջին տարածաշրջանը 6-րդը ստեղծվել է 16 տարի առաջ 98 թվականին հենց Երևանում հիմնարի դ конференցներ։ Այդ ժամանակവանումից սկսած մենք մասնակցել ենք մի, միջազգային տարբեր միջոցառումներին եւ բարեբախտությունն ունեցել ենք հայկական սքաուտություն ունենալով ոչ միայն այդ կարդ ժամանակահատվածը անկախանալից հետո այլև Սփյուռքում գործող այդ ամբողջ տասնամյակներ գործող Հոմենաթմենը իր ավանդույթները, իր պատմությունը փոխանցել է նաև Հայաստան եւ որպես առաջին օրերից Հոմենաթմենի վերահիմնադրման մասնակիցներից մեկը կարող եմ ասել, որ երբ մենք սկսեցինք շփվել համաշխարային սկաուտական շարժման հետ եւ բանակցում էինք արդեն Հոմենաթմեն հասկի միջազգային ճանաչման համար հայկական սկաուտությունը ճանաչված էր, այսինքն բոլորը գիտեին, որ հայկական սկաուտությունը բավականին հարուստ ավանդույթներ ունի, գործում է տարբեր երկրներում եւ զարմանալի օրինակներ նույնիսկ համաշխարհային շարժման ղեկավարները այն ժամանակ ֆան գիտեին եւ օրինակ ինչեւ վերջերս մեր գլխավոր քարտուղարը նախքին հպարտության պատմում էր, որ երբ ինքը բանակցություններ էր սկսել Իրանի Իսլամական Հանրապետությունում օրինակ սկաուտական շարժման ճանաչման համար իրան հราวիրեցին հայկական կենտրոն եւ ինքը մտեցավ մի դարպասի եւ երբ որ դռները բացվեցին Իրանի իսլամական հանրապետությունում պաշտոնապես արկելված է սկաուտությունը բայց երբ դարպասը բացվեց 500 սկաուտներ տարազով փողկապով սկաուտական լավագույն ավանդույթերով ողջունեցին համաշխարհային սկաուտական շարժման գլխավոր քարտուղարին եւ սա իսկապես նրա համար ցնցող երևույթ էր, որ իսլամական արքելված պետության ներսում հայկական սկաուտական շարժում կա։ Ուրեմն այ շարժումը ճանաչված էր հայկական սկաուտությունը եւ դա նպաստեց, որ Հոմենթմենի վերահիմնադրումից հետո Հայաստանում <մի> <մի> մենք բավականին հեշտ եւ արագ անցանք միջազգային ճանաչման ճանապարհ։ Իսկ կար նաեւ Հայաստանով եւ ընթացս Սյուրքում ընթանոր արվում կան սկաուտներ կան եւ Homematmen-ի, եթե Homematmen-ի սկաուտների մասին է, Homematmen-ը ամբողջ աշխարհում ունի ավելի քան 25000-անթամ, Հայաստանում այդ տիպը հասնում է մոտավորապես 2300-ի, բայց բավականին լավ հնարավորություններ են զարգացման համար ստեղծվել եւ ասեմ, որ պետությունը իր ուժերի ներածին ճափով աճացում է շարժմանը, մենք վերջերս կազմակերպեցինք Homematmen-ի 10-րդ համամետմենական բանակումը բյուրականում Եվ աննախադեպ թվով աշխարի մոտ 20 երկրներից սքաուտներ են ներկայ էին։ Մեր նոր բանակավարիում կարող եմ ասել, որ եթե բանակավարը ընդարձակվել է, կառավարությունը լրացուցիչ հողատարածք նվիրեց եւ ոչ միայն հողատարածք, այլև միջոցներ, որբիսի այդտեղ լավագույնս կարողանան կապահովել կեցության լավ պայմաններ այս սքաուտների համար։ Ուրեմն զարգացումը բավական արագ է։ Իսկ ընդհանրապես համաշխարհային սկաոտական շարժումը, երբ ասացի ամենամեծը դա պատահական չէ։ Մենք ունենք 40 միլիոն անtham, արդեն ասացի 162 երկրներում 40 միլիոնը դա այնպես մի թիվ է, որ կարծում եմ ցանկացած գազագերբում ոչ միայն գազագերբության ոչ միայն երիտասարդական պատանեկան, այլև ծեերի գազագերբություն կարող է հպարտանալ այդ թով։ Բայց բնականաբար դա մեծ չի բավարարում եւ Մենք վերջերս վերջին կոնֆերանսում կոնֆերանսին Սլովենիայում նաև ընթունեցինք մեր ռազմավարական զարգացման ծրագիրը, 9-ն տարվա ծրագիր, 2023 ծրագիրը։ Ինչ է դա ընդհանրում։ Եվ մի քանի առաջնահերթություններ ճշտեց կոնֆերանսը նորընտիր համաշխարհային կոմիտեի համար եւ ամենամեծ մարտահրավերը challenge-ը կարող ենք ասել ընդհանեն 9-ն տարվա ընթացքում մեր թիվը հասցնել 100 միլիոնի այս հնարավորությունը մենք ունենք ասեմ որ շարժումը բավականին արագ զարգանում է ասիական երկրներում բայց նաև եվրոպայում իսկ եվրասիայում ինքնուրապես մենք դեռևս կարող եմ ասել սահմանային վիճակում է շարժումը մանավանդ ռուսաստանի ուկրաինայի նման մեծ երկրներում և մենք ամեն ինչ անելու ենք որpիսի հնարավորինս մեծ թվով երեխաներ պատանիներ ընդգրկվեն շարժման մեջ եւ ցrarrան այն նպատակին, որը համաշխարհային սքաուտությունը ճշտել է ավելի լավ աշխարհ, ավելի շատ երեխաների համար։ Շատ եմ ես այդ հարցին այս ժամանակը դուք նշեցիք որ սքաուտական շարժման նպատակն է կրթել երիտասարդներին, այն ինչ կրթության մասին է խոսքը։ Եվ ասենք տվի ավելացումը ինչա կոնկրետ հայերի դեպքում հա ընդրադառնանք նաև Հայաստանին եւ հայերին ամբողջ աշխարում ինչին կնպաստի։ Անախ արդեն ասացի որ սա ոչ ֆորմալ, ոչ դիպրոցական դաստիրակություն է։ Եվ համաշխարհային սկաուտական շարժումը Ադապ երեխաների ինքնակազմակերպված շարժումը իհարկե մեծերը այնտեղ են, որբիսի աճակցան երեխաներին, եւ այս կրթությունը սկսվում է հենց փոխրս կաուտական խմբերում։ Մի քանի կրթությունը հիմնված է սկաուտական մեթոդի վրա, որը հիմնված է մի քանի սյուների վրա, այսինքան պարտավորություն աստու առաջ, պարտավորություն քո երկրի առաջ, պարտավորություն ինքդ քո առաջ եւ քո շարժապատի առաջ։ Այսինքն այս պարտավորությունները երեխային ամենօրյա նրանց գործնեայության ընթացքում ներառվում են եւ այդ ոչ ֆորմալ դասի յակության ընթացքում իր հասակակիցների շարժապատում երեխան սովորում է որոշումներ ընդունել հավակաբար եւ պատասխանատու լինել այդ որոշումների իրականացման համար mm -hmm. հավակաբար։ Այսինքն սա նաեւ սոցիալականացման ամենալավ շարժումն է երեխաների, որը Այսօրվա մանավանդ աշխարի այս տեխնոլոգիականացման ժամանակաշրջանում երեխային հնարավորությունը տալիս դուրս գալ այդ համբուտերային աշխարից, վիրտուալ աշխարից եւ գալ իրական աշխարհ, իրական մարդկային շրջապատ ապրել բնության մեջ վրանում իր հասակակիցների հետ կառուցել ներանձային հարաբերություններ։ Ա նաեւ պարտավորություն հայրենիքի առաջ մենք որպես հայաստանի հանրապետության սքաուտներ այսպես ասենք խնդիր ունենք դաստիրակելու դիտაკից քաղաքացի, ապարտավորություն ստանձնող քաղաքացի եւ ղարկապահ քաղաքացի, որը պետք է ասեմ, որ շատ պակասում է այսօրվա Հայաստանում եւ կարող եմ հապարտորեն ասել, որ մանավանդ մեր վերջին այս տարվա բանակային ընդհացքում մենք առաջին համակ, անգամ համագործակցա համագործակցության կամուրջներ ստեղծեցինք պաշտպանության նախարարության հետ եւ պաշտպանության նախարարը ներկայ էր նաեւ մեր շքերթին, ատուկ շքերթ եղավ եւ նախարարը իսկապես ձարմացել էր, որ ամբողջ աշխարհում կա հայկական մի կազմակերպություն, որը բանակը չէ, բայց բանակի նման կազմակերպված է եւ շքերտ է երբ որ անցնում էր նախարար Զարմանկով եւ հոբարտությամբ նայում էր որ սփյurkի նաեւ երիտասարդներ տարբեր երկրներից այդքան պատրաստական ծառայելու իրենց հայրենիքին իրեն ժողովրդին շատ լավ դատա մի պազրույց է շատ հետաքրքիր գوازային քարտատուն դա դաից հետո սելինս այդ օmernք վրա դառնանք տաղավար դիմCommandHandler համար շնորհակալություն አለին ինին Տրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարձարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 1613 West Knox Boulevard-ի աջում։ այս տեղնա շարունակում եմ զրուցಿಸս Մاگրատիեսյանի հետ։ Պարոնեսան, դուք նաև համայնքմների կենտրոնական վարչության անդամ եք եւ այս առիթից օգտվելով կցանկանայի հարցնել, թե նախ Հայաստանում ինչով է զբաղվում ներկայումս համայնքմների ինչ ինչ կոորդինացիոն ակտամ, քանի որ մենք վարհորդուն ընդհանրացումը ունենք բարբերաբար անդրադառնում ենք համայնքմների այստեղի վարչության կամ կոմիտեի կոորդինացիանը եւ ընդհանրապես ինչ ծրագրեր կան, ինչ առաջնահարցություններ կան այսօր։ Homeatmen-ի կենտրոնական ղեկավարությունը ղեկավարում է Homeatmen-ի գործունեությունը ամբողջ աշխարհում եւ համադրում է այդ աշխատանքները։ Ես լինելով Հայաստանից բնականաբար ավելի մոտից ճանաթեմ Հայաստանի գազագերբության գործունեությունը, բայց նաեւ, քանի որ Homeatmen-ի կարևոր քարամյակի կարևոր իրադարձությունները կազմակերպվում են Հայաստանում, դրանք համաւմենական մարզախաղերն են եւ համաւմենական բանակումներն են, բնականաբար տեղիակem նաեւ այս միջոցառումներին շատ լավ։ Ինչու վենք զբաղվում ենք զբաղում, Հայաստանում։ Բնականաբար ասացի, որ մենք Հայաստանում մի փոքր այլ խնդիր ունենք, քան հոմենատմենս փյուրքում 70 տարի շարունակ հոմենատմենը իր ստեղծման օրվանից սկսած փյուրքում մի քանի նպատակ է հետապնդել դա հայապահպանությունն է ազգապահպանությունն է ազգային ոգով նոր սերնդի դաստիարակությունը եւ մեր իրավունքներին մեր որպես ազգ մեր իրավունքներին ճանոթացումն է Հայաստանի հանրականաբար հայապահպանության խնդիրը Հայապահպանության խնդիրը մենք ճունենք Հայաստանում այսինքն մենք ունենք լեզուն կորցնելու կամ ազգային ինքնությունը կորցնելու խնդիր, բայց ունենք շատ դժվար բարձր մեկ այլ խնդիր, որը գիտਾਕից քաղաքացու mm -hmm. եւ քաղաքացի քաղաքացու դասիրակությունն է։ Այս խնդիրը հומենատմենա Հայաստանուն պետք է լուծի եւ իր ուժերի ներածի չափով ամենօրյա իր գործունեության փորձումը լուծել։ Բնականաբար աշխատում են հոմետմենի տասնամյակներ իրեն հաստատած մեթոդով, շապատական պարապմունքներ են երեխաները կազմակերպում, որոնց ընթացքում լսում են դասախոսություններ թե ազգային թեմաներով, թե պատմական թեմաներով, սկաուտական գիտելիքներ են ստանում, բայց նաև մենք բարեբախտություն ունենք գործնական աշխատանքներ, արշավներ, ամսական նվազագույնը 1 անգամ լինի դպրոցյանի մեջ, թե հենց Երևան քաղաքում տեսարժան վայրերով կամ պատմական վայրերով արշավներ կազմակերպել եւ այդ ձեւով երեխաները ոչ միայն ծանոթանում են իրենց պատմությանը, ազգի պատմությանը, այլև սովորում են իրար հետ աշխատել։ Եվ սա շատ կարեւոր է, որովհետեւ մենք մի փոքր անձերի ազգլինելուց մենք պետք է մի փոքր ԱՆատական ավելի, <ԱՆատականությու> այո, անհատականությունների ազգլինելուց մենք պետք է նաև սովորենք քաղաքացի քաղաքացիների հավակականություն լինել ԱՆ, եւ հավակաբար դիտակից լինել մեր իրավունքներին, նաեւ partecipացիաներին։ Ուրեմն ամենাতմենը լուծումը նաեւ այս խնդիրը։ Միջազգային իմաստով ես արդեն միջազգային ասպեկտին անդրադարձա։ Հայաստանում մենք իրականացնում ենք նաեւ միջազգային մեխանի ծրագրեր սկաուտության հիմնական առակելություններից մեկը դա հասարակությանը ծառայելու խնդիրն է, որ լծում են, այսինքն իրենց համայնքներում, իրենց շրջապատում, դպրոցներում որոշակի ուղղություններով աշխատանք կազմակերպելու։ Վերջին վերջին շրջանում համաշխարհային սկաուտությունը բավականին մեծ դրամական նվեր ստացավ Սաուդյան Արաբիայի ཐակավորից, որը հավատաց որ սքաուտությունը այն կազմակերպությունն է, որը կարող է մեծապես ծառայել խաղաղությանը։ Խաղաղությունը։ Խաղաղություն՝ մի քիչ ավելի մեծ իմաստով, ոչ միայն կոնֆլիկտների պատերազմների առումով խաղաղություն, այլև հասարակության ներսում տարբեր խմբերի միջև խաղաղություն։ Եվ Հայաստանում հומենդում են հասկա ներկայացրած համաշխարհային շարժման մի ծրագիր, որը յենթադրում է աշխատանք սկաուտների աշխատանք որբանոցներում կամ մանկատներում, նաև գիշերային խնամքի կենտրոններում, այսինքն հան երեխաների, ովքեր սոցիալական դժվար պայմաններում ապրելով իրենց ընտանեկներում տեղափոխվում են սոցիալական հաստատություններ եւ մի փոքր կտրված են հասարակությունից։ Մենք Հայաստանի 10 այդպիսի հաստատություններում սկսեցինք աշխատանքներ եւ այս վերջին երկու տարվա ընթացքում մի քանի ապանակումներ կազմակերպեցինք այդ երեխաների համար ներգրավելով իրենք որպես լիարժեք կազմակերպության անդամներ, այսինքն սոցիալական տարբեր խմբերի, տարբեր երեխաների խմբերի ինտեգրման ծրագիր իրականացրեցինք եւ կարող եմ ասել, որ բավականին արդյունավետ էր ծրագիրը, երեխաները այդ հաստատությունների երեխաները բավականին ուրեմն ակտիվորեն ներգրավեցին մեր կազմակերպության աշխատանքներում։ Սա Հայաստանում։ Սա Հայաստանում։ Ինչ վերաբերվում է ամբողջ commitment-ին աշխատանքին։ Ինչքանով հասի արնելը որ տարբեր երկրներում տարբեր մարտահրավերներ կան հիմնականում լեզվի, պահպանမှု շահույթի։ Այո։ Այո, ուրեմն ամեն երկրի պայմաններից ելնելով commitment-ը տարբեր դա գործելակերպեր որtheta գրեն թե ինչպես ավելի լավ լուծյալին խնդիրը որ դրված է իր առաջ դա ազգապահպանության խնդիրն է դա լեզվի պահպանության խնդիրն է դա ազգային ինքնության պահպանման խնդիրն է հայ աջող յեիտասարծ սերընդի մեջ նաև մեր պատմությանը եւ ազգային իրավունքներին մեր ցանոթացմանը ասեմ որ խնդիրը լուծելու համար ոչ միայն համաշխարհային սկաուտական շարժումը ունի ռազմավարական ծրագիրը, այլև վերջին մեր հոմենիթմենի падգանորական ժողովը ընթունեց նաև հոմենիթմենի ռազմավարության, ռազմավարությունը եւ բոլոր այն խնդիրները, այն մարտահրավերները, որ այսօր դիմագրavում է հայ յերիտասարթ աշխարհի տարբեր երկրներում, այնտեղ մանրամասնորեն մենք կարողացել ենք ներկայացնել, թե ինչպես կարող ենք դիմագրavել այդ մարտահրավերներին և հիմնական խնդիրը բնականաբար նաև Հումենաթմենի մեջ լինում է անթամակազմի աճը, ավելի շատ երեխաներ, հայ հայ երեխաներ տարբեր գաղութներում ներգրավել մեր կազմակերպության աշխատանքներին, որովհետև մենք հավատում ենք, որ Հումենաթմենը այն կազմակերպությունն է, որի շարքերից անցնելով երեխաները կարողանում են Ա ավելի հավատարիմ լինել իրենց ազգային արմատներին ազգային արմատների մասին խոսելով եւ ցանկանալի հարցնել կոնկրետ կան ծրագրեր մեկ երկու ծրագիր նշենք որ առաջի գ օրինակ 10 կամ 20 տարիների համար որովհետեւ հաշվի առնելով համաշխարհային արագ փոփոխությունները եւ ընդհանրապես աշխարհ երկրներում այդ միաձուլման խնդիրը ինչ-ի՞ն պես եք պատրաստվում Ամենա ամենա կարևոր խնդիրներից մեկը դա լեզվի պահպանության խնդիրն է, որը խնդիրն է, որը մեր ռազմավարական ծրագրում մանրամասն վերլուծված է եւ մենք փորձելու ենք այդ ծրագրի իրականացումով հնարավորինս դիմագրավել տարբեր գաղտներով այդ շատ լուրջ մարտահրավերին, որովհետեւ օրինակ հարավային Ամերիկայում երբոր եղա լեզվի խնդիրը իսկապես ռոբլեմ է երեխաները իսպաներեն խոսում դժվարությամբ են արդեն հաղորդակցվում հայերենով իսկ ամենօրյա գործածություններից երբոր դուրս է գալիս լեզուն այն մොරացվում է Բնականաբար գործնական լավագույն միջոցը դա տարբեր գաղտներից երեխաներին իրար հետ միասին միատեղելն է հավաքելն է եւ այդ առումով շատ լավ ցույց չեր մեր համամունքմենական վերջին բանակումը այս մենք հնարավորություն ունեցանք մեր նոր բանակավարիум, որը մոտ 1000 սքաուտ տեղավորելու հնարավորություն ունի, ավելի մեծ թվում սքաուտների հյուրընկալել Հայաստանում։ Այդ 10 օրը վստահ եմ ձեզ, որ այդ երեխաների համար անմոռանալի հուշեր էին եւ սա հնարավորություն էր այն գիտելիքը որ ստանում են երեխաները նախորդ քարամյակի ընթացքում իրենք կարողանան գործնականում տեսնել իրենց հայրենիքում, իրենց հայրենի հողում։ Ասենք որ երեխաներին ընդཐանը մեկ անգամ է հնարավորություն տրվում այսպիսի այսվ. միջոցառման մասնակցել, որովհետև սահմանափակում ունի Home and Home-ը 14-ից 18 տարեկանները միայն կարող են մասնակցել որպես մասնակից, որպես սքաուտ բանակումներին, ավելի բարձր տարիքին, որպես պատասխանատու եւ այլն, բայց որպես մասնակից ներկա լինել այդ հրաշալի Միջոցառմանը ընդհանրապես մեկ անգամ եթեում այնպես որ այն էլ հայրենիքում այնպես որ այսօրվա բոլոր մեր սքաուտերին ովքեր տարիքը ներելու է 4 տարի հետո մասնակից լինել հաջորդ համամունքնական բանակմանը ես կոච්ե եմ անում այսօրվանից պատրաստվել դրան տրամադրվել եւ սпасել այն նորվան երբ որ իրենք հնարավորություն կունենան 20 երկրի իրենց հասակակից հայրենակիցների հետ մեկտեղվել Հայաստանում իրենց հայրենիքում Շատ լավ հուսով եմ ձեր ողջին մեկը սանծած գאותն է եւ կարճատեվ դաթաից հետո կվայեն առնանք ծեր հերստ այդ օներ մնացեք մասաթ Դիմահարդարման համար շնորհակալություն Alien-ին Տրագրին աջակցելու համար շնորհակալություն Davi Warsawardarmann եւ գեղեցկության սրահին, որ գտնվում է 16 13 West Clanox Boulevard-ի հասցեում արց たい թողնա շառնակումամ զրուցсыз Պագրատեսյանի հետ։ Պարեսյան դուք մենք նշել նախորդ երկու հատվածներում անդրադարձանք ձեր տարբեր աշխատողներին եւ այժմ ցանկանային խոսալ աշնակցության հայ հիգափոհական աշնակցության շարքերում ձեր գործունեության մասին դուք հանիս ամեն նաեւ Երևանի քաղաքային կոմիտեի ներկայացուցիչ աշնակցության ինչով էիք այստեղ զբաղվում եւ ինչ կպատմեք մասը խնդիրների ցանկը եւ գործունեության առաջիկա։ Ահա Դա Երևանի քաղաքային կոմիտեի դաշնակցությամբ բնականաբար աշխատում է իր լիազորությունների շրջանակում, աշխատում է Երևան քաղաքի խնդիրների լուծման ուղությամբ եւ բնականաբար բարձրացնում է այն խնդրումները, որ այսօր ունի Երևան քաղաքը։ Մեր կոմիտեն իր վերչին ներդրություններից հետո քաղաքային ժողովից հետո դաշնակցության ճշտեց, որ մենք շատ ավելի ակտիվ դիրքորոշում պետք է ունենանք այդ Երևանի քաղաքի կաղաք, քաղաքի խնդիրների վերաբերյալ այս ժամանակաշրջանում բնականաբար մենք քայլեր ենք ձեռնարկել ավելի գործուն դերակատարություն ստանձնելու համար Երևանում որովհետև վերջին ընտրություններում դաշնակցությունը ցավոք չհավաքեց այն ձայները, որտիսի մենք ներկայացված լինեն հավաքանում, հավաքանում ընդամենը 3 խմբակցություն կա, բայց մենք փորձենք անում ներգրավված լինել այն բոլոր процеսներում, որ այսօր քաղաքապետարանում եւ քաղաքի ավականում ընթանում են, մենք մեր ներկայացուցիչները ունենք հանրային խորհուրդներում, 7 հանրային խորհուրդ կա քաղաքում եւ որոնք լծում են քաղաքի քաղաքի կյանքին վերաբերող այդ 7 ոլորտներում հարցերը։ Ինչպե՞ս կգնահատեք այդ խորհուրդների եւ ընդհանրապես ավագանու գործունեությունը հաշվի առնելով այս ժամանակությունը ներգրավված չի այստեղ։ Գիտեք մենք բնականաբար կարծում ենք, որ շատ ավելի արդյունավետ եւ ավականի եւ քաղաքի ըգեկավարությունը քաղաքապետարանը կարող են աշխատել։ Բնականաբար տեսնում ենք լավ փոփոխություններ, որ կան Երևանում այն բավականին լայնածավալ շինարարությունը, բարեկարգումը, որ Երևանում կատարվում է, բայց նաեւ կան դերություններ եւ մենք վերջին նախորդ տարվա, այս տարվան վերաբերող ցրագրի քննարկման ժամանակ մանրամասն ներկայացրել ենք մեր բոլոր դիտարկումն ու նկատառումները, որոնք վերաբերում են քաղաքային կյանքի տարբեր ոլորտներին՝ սկսած աղբահանությունից, վերջածած քաղաքի քաղաքաշինական նորմերի պահպանման, պատմական հուշարձանների, պատմական ժառանգության եւ հիշողության պահպանման խնդիրներին։ Ա, Այս առումով բացթողումները հսկայական են։ Հսկայական են չեն կատարվում նաեւ խոստումները։ Միայն པարզ օրինակ ես ահպանությունից խոսեցի, քաղաքապետարանի ծրագրում նշված էր որ ապրիլ ամսից միջազգային կազմակերպությունը պետք է վերցնի պարտավորություն քաղաքի ահպանության եւ ժամանակակից քաղաքակիրտ ահպանության, բայց ոչ որս կա տարին արդեն վերջանում է եւ ես ուղակի զարմանում եմ թե ինչ ինչ հաշվետվություն է ներկայացնել քաղաքապետանը, ինչպես է պատճառաբանել այն հարցը, թե ինչպես կոնկրետ նշված ամսաթվին ամսաթիվը հստակ էր նշված։ Ամսաթվին այդ օպերատորը չմտավ երկիր եւ չմտավ Երևան եւ ինչու՞ չի կազմակերպում քաղաքագիր տախպանումը։ Նորից բաց խորթային շրջանի խարխուլ մեխանաներով տեղափոխում են աղբը բրա բոլոր հետևանքներով։ Պատմական ժառանգություն։ Տեր եմ ու եթե ողականորեն Բնականաբար, այսինքն քաղաքային երբ որ քաղաքապետարանը ներկազմում է իր հաջորդ տարվա ժա գործունեությունը, Եվ հաջորդ տարվա բյուջեն մենք մեր նկատառումները ասացինք։ Մենք շատ ուրախadir հետևելու ենք, թե ինչպես են կատարվել այդ ծրագրերը, որովհետև շատ հաջող հետևողականությունը պակասում է։ Եվ երբ քաղաքապետարանը խոստումներ է տալիս, քաղաքապետը խոստումներ է տալիս հաջորդ տարվա համար, բյուջեը ճշտվում, հաջորդ տարի ներկայացվում է մի ծրագիր, որը կարծես զրոյից են նորից սկսվում, նորից խոսվում են ընդհանուր գաղափարների, շատ ողջունելի գաղափարների մասին, բայց թե ինչու այդ գաղափարները չեն կատարվել նախորդ տարի ինչոր դրանքային նայ ներ նախորդ տարվա ծրագրում այս մասին ոչ ոք չի հարցնում ի՞նչ գործնական քայլ եք պատասխանել որpiece որ հարցերը ձեր նշած որ այդ խնդիրները բնականաբար ընդհանրապես որևէ քաղաքական ուժ որևէ քաղաքական ուժ եթե ինքը գործնական իշխանության լծակների զրկված է բնականաբար պետք է մատնանշի այն թերությունները այն բացթողումները և դրանց վրա աշադրություն հราวիրի, ընտրողի աշադրությունը, ընտրող որը քի հաջորդ ընտրություններով մարտիկ ավելի պատրաստված գնան ընտրության եւ ասում են որ գիտեք ինչ այս մարտը կամ այս կուսակցությունը կարիով համամասնական է ընտրությունը Երևանում այս կուսակցությունը ոսկես արերը խոստանում եւ ասում են որ մենք այնպիսի խնդիրներ ենք լուծելու Երևանում որ բոլորը զարմանալու են չնչ առնաչելու Երևանը ավելի բարեկար, ավելի հարմար, ավելի մարդկանց համար քաղաքակիրթ Երևան ենք ստեղծելու։ Այնինչ մենք անցած տարիների ընթացքում մենք խայտարակ բաներ ուղակի ունեցանք։ Օրինակ եմ ասում, քանդվեց քաղաքի կենտրոնում հետեվող հետեվողականորեն քանդվեցին մեր պատմական հիշողությունը այն շենքերը, որոնք կառուցվել էին 19-20-րդ դարի սկզբին։ Այսինքան շենքեր, որ սովորական Երևանցին, շարքային Երևանցին որը ծնվել է Երևանում եւ սիրել է այդ Երևանը եւ Երևանը նրա համար Դա հենց ու չի թրենքին, այնա չի ծնվել դին, այո։ Եվ ես վերջերս կարդացի, որ քաղաքապետարանը մի շենքի քանդելուց հետո մյուս շենքն է սկսում քանդել, ասելով որ այս շենքի պատմական շենքի փոխարեն մի այլանդակություն կառուցելուց հետո կողքի շենքը ասում դա չի համապատասխանում ընթանուր շրջապատին։ Անիշ մերavori ինքն է, որովհետև այդ շրջապատը ինքն է ոչնչացնում հետեւողականորեն։ Եվ լավագույն օրինակը նորից եմ ասում աֆրիկյաների շենքը, որ ամբողջ հասարակությունը ոդկի կանգնած։ Երևանցիները ոդկի կանգնեցին, բայց ցavոք ծրտի չկարողացան պաշտպանել։ Իսկ երբ գալու ժամանակը, որ հասարակությունը կարողանա պաշտպանի, եւ արդյոք դաշնակցությունը չի կարող լինել այն ուժը, որը այդ հասարակական շարժումների այդ ալիքը կհասցնի, ասենք օրինակ հարցը։ Բնականաբար քաղաքացի քաղաքացիական շարժումները, բողոքները արդյունքի կհասնեն միայն այն դեպքում, երբ քաղաքի իշխանությունը հասկանա, որ ինքը կախված է այդ քաղաքացիների կվեից։ Ցավոք սրտի, ցավոք սրտի, ոչ այժմ ըը ընդհացած ընտրությունները ցույց են տալիս մի բան, որ ընտրողը այս ակտիվ ցանցվածը, երբ որ հարցերը բարձրացնում է, փորձում է ողոքի ալիք բարձրացնել։ Սովորական շարքային ընտրողը կամ չի մասնակցում այս գործողություններին, կամ ավելին, երբ որ ընտրության ժամանակը գալիս է, ինքը ուղղակի ընտրում է նրանց, ովքեր որ իրեն որևէ ձևով կոմպենսացնում են այդ ձայները։ Պարզ ասած, գնում են նրանց ձայները, եւ նրանք հասկանում են, խաղակի իշխանությունը հասկանում է, որ ինքը ընտրողի ձայնից գախված չի։ Ինքը ընտրողի ձայնը կարող է գնել։ Քանի դեռ ընտրողը չի հասկացել, որ Ինքն է ստեղծող այդ իշխանության, այդ իշխանությունը իրեն պատասխանատու չի լինի։ Եվ մենք ունենանք այն, ինչ որ ունենք։ Մենք ունենանք քաղաքային խայտարակ տրանսպորտ, որտեղ 10 հոկանոց երթուղային տաքսու մեքենայի մեջ լծվում են 25 հոկով, եւ քաղաքի իշխանությունը ոչինչ չի անում։ Ոչինչ չի -ին անում այս խնդիրը ղարթավորելու համար։ Ունենասք Արմիր գծեր, որի այսպես ասենք որի շահը կվերցնի մասնավոր ընկերություն եւ դա որևէ բանով չի ծառայի քաղաքի խնդիրների լուծմանը դուք նշեցիք որ դուք դիտարկումներ եք անում եւ հոսնում <յան> եք, այսինքն ընտրողին պետք է տեղեկացնեք, թե այս կամ այն ուժը իր խոստուներ կաճալի թե ոչ։ Արդյոք դա պետք է արվի հենց ընտրությունից առաջ թե այլ ոչ թե մինչ Ադ... այդ եւ ամենօրյա գործողությունների արդյունքով, որպեսզի քաղաքացիական դիտակցություննա ձևավորվի հենց այսօր, ոչ թե միայն ընտրություններից առաջ որը շատ ժամանակ է։ Բնականաբար մենք դա հենց անում ենք, այսինքն արդյոք կա մինչեւ 17-18 թվականը ընտրություն չկա քաղաքի։ Բայց մենք հետեւողականորեն ցույց ենք տալիս, որ այս տարի, օրինակ, անցյալ տարի Հիմնական Բաղոքի Տիրախը Տիրախներից մեկը, այսպես ասենք, ասֆալտապատումներն էին։ Նույն քաղաքի կենտրոնի փողոցները մի քանի անգամ ասֆալտապատվեցին, մեկ այս կողմ, մեկ այն կողմ։ Անընդհատ քանդվում ասֆալտապատվում էին։ Բարեբախտաբար Բաղոքը իր արթունքը տվեց, սկսեց ասֆալտապատվել նաև ծայրամասային փողոցները։ Բնականաբար այս անցած անցնող 4 տարիների ընթացքում ոչ վաղականո Խաղակի ավականը նոր ընտրություններ, մենք հետևողականորեն բարձրացնելու ենք հարցերը եւ վերջում ամփոփելու ենք, թե 4 տարվա ընթացքում ի՞նչ խոստումներ են տվել քաղաքի իշխանությունները, որոնք են արել եւ որոնք չեն արել։ Եվ արդյոք մենք ունենք ավելի բարեկարգ Երևան, արդյոք մենք ունենք ավելի լավ քաղաք, ավելի հարմարավետ քաղաք Երևանցիների համար։ Եվ ամփոփելով այս ցեր հասարակության հետ աշխատանքը կարող է գլավատեսական նոթով ավարտել մեր զրույցը։ Ես ասեմ, որ նավաթեսական կարող է լինել միայն նաև այն առումով որ այսօր իսկապես քաղաքի բնակչության տարբեր խավեր ակտիվության ցույց տալիս ցույց են տալիս որ նրանք ավելի պատ հետեվողականորեն են պատրաստ տեր կանգնել իրենց իրավունքներին որովհետև ընդհանուր իրավունքների sense-ը ասենք խախտումը երբ որ խախտվում է հասարակության իրավունքը ոչ մեկին կարծես չեր կպնում բայց հասել է այն փուլը որ արդեն խախտվում են կոնկրետ մարդկանց կոնկրետ իրավունքներ եւ արդեն բավականին լայն հասարակական շերտերում եւ տարբեր շերտեր երբ որ իրենց բողոքի ձայնն են բարձրացնում վերջի վերջո գալու է մի կետ երբ որ հասարակությունը ասի որ ես չեմ ուզում այս իշխանությունը ես ուզում եմ որ այլ մարդիկ գամ փոխարենն որովհետեւ այս իշխանությունը մեզնից ստացած ճակերտներում ստացած մանդատը չօկտագործեց մեր կյանքը ավելի լավ դարձնելու համար Շատ լավ հուսանք որ սքաուտական շարժումն էլ որոնք դուք գլխավորում եք իր ներդրումը կունենա Ղազախցիական դիտակցության հասարակական շարժում չէ Չէ նկատի ունեմ սրունների դաստիակության առումով Ղազախցիական դիտակցության բարձրացման առումով եւ մենք շատ շուտով կտեսնենք արտյունքները Ցած մաղթում եմ հաջողություններ եւ հրաժեշտ տանալ Շնորհակալություն ձեզ Ցելիարը տայ տուննադ այսր այսքանը մաղթում եմ ձեզ հաջող երեկո դիմահարդարման համար շնորհակալություն Alien-ին։ Տրագրին աջակցելու համար շնորհակալություն David Warsaw Hardman-ին եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 1613 West Knox Boulevard-ի աջում։